Կառավարությունը պատրաստվում է փոխել մեքենաների տեխզննման կարգը։ Տարածքային կառավարման փոխնախարարը խորհրդարանում հայտնեց, որ այլևս պետք չի լինի տեխզննման կտրոնը փակցնել մեքենայի դիմապակուն։ Հսկողությունը ոստիկանությունը կիրականացնի էլեկտրոնային շտեմարանի միջոցով։ Հարատորոշման քարտը լրացվում է էլեկտրոնային եղանակով և պահպանվում էլեկտրոնային շտեմարանում, ինչը հնարավորություն կտա ճանապարհային ոստիկանությանը վերահսկողություն իրականացնել նաև էլեկտրոնային եղանակով առանց տրանսպորտային միջոցը կանգնեցնելու։ Նախագծի ընդունման դեպքում կփոխվի նաև տեխնիկական զննության անցկացման պարբերականությունը։ Առաջարկվում է առաջին տեխնիկական զննությունը կատարել թողարկման 4-րդ տարում, մինչև թողարկման 10-րդ տարին 2 տարին 1 անգամ, 10 տարեկանից բարձր մեքենաների դեպքում տարեկան 1 անգամ։ Ուղերով փոխադրումներում ներգրաված տրանսպորտային միջոցները տեխնիկական զննությունը կանցնեն մինչև 10 տարեկանները տարին 1, իսկ 10-ից բարձրը տարեկան 2 անգամ պարբերականությամբ։ Այս նախագծով մեքենան տեղզնման կայան տանելը դառնում է պարտադիր։ Անսարքություններ հայտնաբերելու դեպքում մեքենան կհամարվի տեխնիկական զննում չանցած և կուղարկեն թերությունները շտկելու։ 30-օրյա ժամկետում մեքենան ևս 1 անգամ անվճար կարող է անցնել տեղզննում։ Գևորգ Գյորգիսյանը նկատեց, որ տեղզննում չանցած մեքենային շտկումներն իրականացնելու համար վարելու ժամկետ տրված չէ։ Քաղաքացին կարող է գնալ տեղզնության, հայտնաբերվի բան է, այդտեղից դուրս գալուց միանգամից ոստիկանը նրան տուգանի կամ մեքենան տանի համապատասխան տեղ։ Այդ մարդը իրավունք չունի վարելու, եթե մեքենան ուզում է տեղափոխի, թող կարող է օգտվել համապատասխան ծառայություններից, օրինակ էվակուատորներից, ոնց որ ամբողջ աշխարհում է եւ տեղ։ Կփոխվի նաեւ տեխնիկական զննության համար նախատեսված վճարի չափը։ Կառավարությունը այս հարցով դիմելու է հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողով, որը կսահմանի տեղզննման վճարի միասնական գինը։ Զորափարյան, ժամը լրատվական։